Ինչ անել, եթե դեղի կիրառման արդյունքում կողմնակի ազդեցություն է նկատվել։ Այս հարցի պատասխանն այսուհետ յուրաքանչյուրը կարող է ստանալ սեփական բջջային հեռախոսի միջոցով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության, Մեծ Բրիտանիայի դեղերի գործակալության ու Հայաստանի առողջապահության նախարարության համագործակցության արդյունքում ստեղծվել է դեղերի կողմնակի ազդեցությունների հաղորդման բջջային հավելված, որի միջոցով քաղաքացիները կարողանան իրենց կողմից նկատված կողմնակի ազդեցությունների վերաբերյալ առողջապահության նախարարության դեղերի փորձագիտական կենտրոն հաղորդում ներկայացնել։ Եթե հանկարծ գտնի որևէ կողմնակի ազդեցություն, որը կամ նկարագրված չլինի դեղի ներդրի մեջ, կամ շատ հազվադեպ հանդիպող կլինի, կամ կլինի, ասենք, ամբողջովին նոր, մենք ուզում ենք այդ ինֆորմացիան ունենալ։ Նման համակարգեր կան աշխարհի շատ երկրներում, եւ ես շատ ուրախ եմ, որ մեր երկրում նույնպես նման համակարգ է ներդրվում։ Առողջապահության նախարարը բջջային հավելվածն արդեն ներբեռնել է։ Հորդորում է հետևել իր օրինակին, քանի որ այդպես հասարակության շրջանում կբարձրանա դեղերի եւ նրանց կողմնակի ազդեցության մասին իրազեկման մակարդակը։ Գլոբալ առումով հիմա համաշխարհային տենդենս կա, համարում եմ, որ մենք էլ պետք է դրա մեջ մտնենք։ Պացիենտները պետք է մասնակից լինեն իրենց բուժմանը, ինչքան հնարավոր է բարձր գիտակցություն ունենալով իրենց առողջության վերաբերյալ, թե դեղորայքային բուժման, թե վիրահատական բուժման, թե այլ բուժման։ Առողջապահության նախարարության դեղերի փորձագիտական կենտրոնի փոխտնօրեն Լիլիթ Ղազարյանի խոսքով հավելվածի միջոցով հաղորդված տեղեկատվության հիման վրա տվյալ դեղը հետազոտության կենթարկվի, որից հետո համապատասխան քայլեր կձեռնարկվեն։ Եթե հայտնաբերվում են շտկման ենթակայություններ, ապա դեղի գրանցումը կասեցվում է, սակայն եթե կողմնակի ազդեցության դեպքերը անդառնալի են, հնարավոր է նաև գրանցումը ուժը կորցրած ճանաչել, իսկ որոշ դեպքերում նաև հետ հավաքել այդ դեղերը շուկայից։ Մեծ Բրիտանիայի դեղերի գործակալության հետ համագործակցությունը 2018 թվականին է մեկնարկել 3S ծրագրի շրջանակում։ Այն տևելու է մինչև այս տարվա ավարտը։ Տարածաշրջանի երկրներից այս պահին միայն Հայաստանում է անցկացվում։ Մեծ Բրիտանիայի դեղերի գործակալության դեղազգոնության բաժնի ղեկավար Միկ Ֆոյն ընդգծում է, որ այս հավելվածը համագործակցության կարևորագույն մասերից էր։ Բջջային այս հավելվածով արդեն մի քանի տարի է աշխատում ենք, ինչպես Մեծ Բրիտանիայում, այնպես էլ եվրոպական մի շարք երկրներում, երբ հնարավորություն ունեցանք աշխատել հայ գործընկերների հետ, մտածեցինք, որ հիանալի գործիք կլինի բնակչության ավելի լայն զանգվածին իրազեկելու դեղերի անվտանգության և հնարավոր կողմնակի ազդեցությունների մասին։ Դեղորայքային հայ-բրիտանական համագործակցությունը Միկ Ֆոյի խոսքով Բիլ և Մելինդա Գեյցերի հիմնադրամի կողմից է ֆինանսավորվում, իսկ հավելվածի հեղինակն իր գործընկերն է, որը սակայն Հայաստան չի հասցրել ժամանել։ Հավելվածից օգտվելու համար անհրաժեշտ է որոնել WebRadar Save անունը, ներբեռնել և երկրների ցանկից ընտրել Հայաստանը։ Դեղի կողմնակի ազդեցության վերաբերյալ հաղորդում ուղարկելու համար պետք է ընտրել հաղորդում բաժինը, լրացնել անձնական տվյալները, մուտքագրել համապատասխան տեղեկատվությունը, ապագա վտանգներից խուսափելու համար հնարավոր է նաև ծանոթանալ այն դեղամիջոցներին, որոնց կողմնակի ազդեցության մասին արդեն հաղորդումներ կան։ Բացի այդ, կարելի է նաև ստեղծել հետաքրքրող դեղերի ցանկ ու հետևել դրանք կիրառողների արձագանքին։